Մենք ամեն ինչ դեպս ցանկությամբ
կամքի եւ նվիրվածության պակաս չեն ունենա։ Համախմբում ուսանողական նախաձեռնող խմբի մեջ հավաքված են մարդիկ, ովքեր երբեք չեն շեղվել իրենց սկզբունքային դիրքերից։ Հանրության խնդիրն է արդեն գնահատել այդ սկզբունքային դիրքերը դրական կամ բացասական։ Ես արդեն գնում եմ մեր ուսակիցներին, քանի որ արդեն հիմնադրվեց լարույցը, կարող արդեն ֆորմալ ուսակիցներ ձևակերպել։ Շատ կարևոր է ձեր բացասական աշխատանքը, որպեսզի դուք ներկայացնեք մեր գործողությունները, մեր ծրագրերը և մեր քայլերը դեպի ամենուր։ Շատ կարևոր է, որպեսզի տեղերում դուք մեզ ճիշտ ներկայացնեք։ Մեզանից էլ ամենագլխավորը դուք պետք է պահանջեք ճիշտ ազդակներ, որպեսզի կենտրոնի ճիշտ ազդակներն են և մենք համատեղ ուժերով կարողանանք հասնել մեր նպատակներին։ Եվ ուրեմն բոլորիս մաղթում եմ քրտնաջան աշխատանք և ամենակարևորը հաղթանալ։ Շնորհակալություն։